Մինչ գլուխ գլխի կհավաքվեն բոլոր դերասանները, մի սեղան այս կողմ կքաշեն, մի աթոռ այն կողմ կտանեն ու սրահը թատրոնի բեմ կդառնա։ Հերթական փորձն է, բայց գլխավոր բեմադրիչը հրահանգում է, պիտի այնպես խաղան, որ թվա այս պահին հանդիսատեսը հենց իրենց են է։ Հիմա պատրաստում ենք համազգայինի հետ երկու փոքրիկ պիեսներ ենք բեմադրում, պատրաստում ենք այդ ներկայացնել փետրվարի ներողություն դեկտեմբերի 8-ին, դեկտեմբերի 8-ին կիրակի ժամը 4-ին երկու փոքրիկ պիեսներ են, մեկ գործողությամբ տարբեր պիեսներ են, մեկը մյուսի հետ կապ չունի, բայց կարող է կա նաև ներքին կապ, որովհետև երկուսն էլ կին և տղամարդ հարաբերությունների մասին են, ընտանեկան փոխհարաբերությունների մասին են, այնպես որ կա նաև ներքին կապ։ Դերասաններին իհարկե լավ գործի համար տանջողը բեմադրիչ Վարդան Գառնիկինն է։ Համազգայինի Նյու Ջորզիի մասնաճյուղի Լևոն Շան թատերախմբի հետ երկու պիես են բեմադրում։ Առաջինը 1964 թվականի նկարահանված Շրթներ համար 4 ֆիլմի պիեսային տարբերակն է։ Ես խաբար չունեմ երը։ Բայց ես ամեն փասով եցա։ Մեն Հակոբ Պարոնյանի հոտվածների վրա, որ 1880-ական թվականներին լույս պարբերականում էր լույս տեսնում, թմբուկ խորագրով, թմբուկ և մրժուկ խորագրով, այս մասը թմբուկի մեջ հրատարակված հոտվածներն են, որոնցով կազմեցի պիես, որ նորեն։ Ինչու շփոթվեց բեմադրիչն արդարանում է, ներկայացումներից մեկը արևմտահայերեն է, երկրորդն արևելահայերեն։ Արևմտահայերենը հենց ինքն է վերնագրել Վալսին 6-րդ ոտքը։ Ընթերցումները սկսել են մայիսին, ամռանը փոքրիկ ընդմիջում են արել, բուն գործին սեպտեմբերին են անցել։ Փորձում են մի ընտանիքի գլխին եկած փորձանքը հանդիսատեսին բնական ներկայացնելու համար, վստահ են իրենց գլխավոր ասելիքը կհասկանան։ Պիեսում այն պիտի լինի, որ որևէ մեկին որևէ ձևով խրատելը կամ խորհուրդներ տալը կամ ինչ-որ բան բացատրելը բան այնքան էլ ճիշտ չի, որովհետև նույն ձևի նույն վիճակի մեջ կարող ես ընկնել դու եւ դարներով նույն ծիծաղելի վիճակի մեջ հայտնվել։ Իսկ երկրորդի մեջ ավելի կանանց իրավունքների պաշտպանության, կանանց իրավունքների իրավունքները վերհանելու կարծես թե խնդիր կա, որի կարծում եմ ես, որի կարիքը չկա, որովհետև կանայք ունեն իրենց իրավունքները, տղամարդիկ ունեն իրենց իրավունքները։ Գլխավոր հերոսներից մեկը Խապված Ամոսին է։ Խապված Ամոսնու դերակատարն է, մասնագիտությամբ ծրագրավորող է, բայց նաև ծառայում է եկեղեցում որպես սարկավակ։ Չէ, չեմ գարձել լավատեսությամբ, բայց կա հետաքրքիր ձևով վերջանում է։ Ձեր կերպարը ինչ է ուզում ասի։ Իմ կերպարը ուզում է ասի, որ մարդը պետք է մնա մարդ։ Դերասանների խմբում նաև համազգայինի Նյու Ջորզիի մասնաճյուղի Ատենապետուհին է։ Կերպարից բացի նաև իրենց թատերախմբի պատմությունն է ներկայացնում։ Այն երկարամյա պատմություն ունի, առաջին հանրապետության հարամյակի առիթով, անվանակոչել են Լևոն Շանթի անունով, 1 տարի առաջ։ Գինը, գուրկը, գինը, գուրկն է, բացեց, օքե։ Նպատակը թատերախմբի մշակույթ պահելն է, մշակութային ներկայացում հայթայթել հանդիսատեսին, անշուշտ մշակութային կազմակերպություն ենք, կուզենք այդ բանով բախել։ Ներկայացումները կարճ են ու հանդիսատեսի տատին կհանձնեն տարեվերջին, նույն օրը։ Որոնց վերևությունն է հրապարակված իրավունքը։ Հիմա հասկացա, թե ինչի փորագսիր եմ։